Սա արա, արդեն ասեցի։ Մանամաս է ասա, կրկնի միշը իր նորաս։ Տանդ վրայն հարցակվել կուլտել մենակը եղել։ Սմնորո, սմնորո։ Ասում ես ես էլ պատմում եմ։ Չեմ հավատում։ Եղել ա, զարմանում եմ, որ միջև իմը չգիտես։ Դրանց ոչ մեկին չեմ բռնել, որ պարզեն թե ովքեր եմ։ Այդ քրոջդ ուղարկել եմ էքսպերտ Զիզայել։ Տարսրան։ Չէի ուզում դասանում խոսել իլ։ Ինչ ա եղել։ Լսի, ես ձեր թաղերում ծանոթներ ունեմ, ես մի խոսքով գիտեմ ինչ ա եղել։ Լիլ, ես հորս կասեմ։ Ոչ մի բան պետք չի։ Լիլ, ես էլ կարամ ինչ-որ պետք անեմ, ուղղակի հերս։ Խնդրում եմ, ոչ մեկի ոչ մի բան ասել պետք չի։ Այսինքն գիտես ովքեր են։ Չէ, չգիտեմ, բայց մի ասա։ Լիլ, ես ուզում եմ կողքդ լինեմ, ուզում օգնեմ քեզ։ Արմա, լսի, Արամը… Դե, Արամը աղբերդ է։ Հա, բայց ես շատ շնորհակալ եմ Արամին ամեն ինչի համար, ես շնորհակալ եմ քեզ, որ ուզում ես ինձ օգնես, բայց ես եղբայր ունեմ։ Լիլ, բայց Աբելը… Թեկուզ Աբելը հեռու է, այդ կապ չունի, մեկա ինքը իմ հետ է։ Արի ներս գնանք։ Լիլ, Արմանը մի տեսակ փոխվել ա, չես նկատել։ Ինչով։ Դե… Ինչ։ Իհարկե գիտեմ, որ ասացներս քեզ դուր չի գալու, բայց հայացքը քեզանից չի կտրում, չգիտես ինչի, երբ նայում եմ իրան, ինքը քեզ ա նայում։ Ես նման բան չեմ նկատել։ Հա, դե նորմալ ա, որ դու այդպես բաները չես նկատում։ Ընկեր Մանուկյանը չի գալիս։ Առաջ Լիկայի հետևից էր ընկած, իսկ հիմա… Կլինի փակենք ես թեման, այդ ինձ չի հետաքրքրում։ Բայց ոնց նկատում եմ, Լիկային այդ շատ է հետաքրքրում։ Այս չեք դիմավորում։ Արի, արի, ես ձեզ սպասում ենք։ Անուտ ինչ ա։ Արսեն, Արսեն։ Այդ դու էր, որ ընկերոջդ փրթել ես։ Հարց տվեցին։ Դու էր։ Հայել ասում ա։ Ոչխար։ Հարցակնություններ։ Ինչ էր ուզում։ Սետո պտի էտ տաղուն ասեն գինակրույչ ստենամյատ։ Ինչ է եղե։ Ա, ասում կարքին տղայա եղե տղեն։ Ես պրթե։ Հարցիս պատասխանի։ Դիկո ձենըտ։ Աբել ինչ է եղե։ Խառը վիճակա Սետո, արդեն կորցնում եմ ինձ։ Հանգստացի։ Երկու հոգով եկել են տան վրա։
Քրոջս, մենակ իմանամ, որ ոչ մի բան չի եղել Սեթվա։ Աբել, ինչ ես ասում, չեմ հասկանում։ Չեմ պատկերացնում ինչ եղել։ Երկու հոգի մտել են տուն, ու չգիտեմ դրանից հետո ինչ ա եղել։ Սեթո պտի իմանակ, պտի ճշտենք ինչ ա եղել։ Աբել, կիմանամ, կուղարկեմ կետը։ Սեթո էսօր։ Հայ, հենց էսօր։ Ես մինչև վաղը կարող է չապրեմ ուղղակի։ Ոնց կսատկցնի քեզ արա, ձեռիացը կերել ես, հետո մորթել։ Որոտիկո ձենը տարա, տղսաղը դատավորեք դառել։ Բայց այս սովա, որ դու սրա համար… Ինչ կապ ունի։ Նույն ներկայաց ունեք սարքում, արա։ Չես ճոգում, ինչ եմ ասում, էլ արա դուց։ Աբել, հանգստացի, ասի կիմանամ։ Ալո։ Խանգարում եմ դասը, Լիլ։ Չէ, դասամիջոցը։ Լիլ, պապա հետ խոսեցի ու պապան ասեց, որ այդ տղուն հեսա բաց կթողնեն։ Լուրջ։ Հա, հենց հիմա բաց են թողնելու։ Այ, շնորհակալ եմ, Արամ ջան։ Խնդրեմ, Լիլ ջան։ Հա։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։ Տեսնում ես, որ մենք այդքան էլ վախենալու բարեկամներ չենք։ Կներես, եթե քեզ… Չէ, բան չկա։ Ով է լիներ քո տեղը, նորահայտ հոպարի ընտանիքի մասին միանգամից լավ կարծիք քո չէր ունենա։ Քեզ դուրս չեն գրում։ Դեռ չէ, բայց շուտով դուրս կգրեն։ Դե ուրեմն շուտ լավացի։ Այսինքն այդ ասում ես, որ էլ չգաս։ Լիլ, գիտես, պետք չի ինչ-որ մեկից ամանչել, ստեղ գալուց վախենալ։ Ես շատ ուզեմ, որ դու գաս ու կողքս լինես։ Ուրեմն կլավանաս, կհանդիպենք։ Դե կսպասեմ։ Ապրես, Գորիկ ջան։ Մի խանգարի։ Լիլիթիկ։ Ժամը 7-ից կարդում ես, աղջիկ ջան, արի գնանք հաց ուտելու։ Աբել, քննության է։ Գիտեմ, որ քննության ես, բայց ես էլ սողված եմ։ Սպասի, ես ամաման կգա կսարքի։ Չէ, ուզեմ դու սարքես։ Վեր, վեր գնացինք։ Մի խանգարի։ Գնացինք հաց ուտելու։ Գորիկ ջան։ Սերգեյ Եսենին ես կարդում, Շագանետի մայր Շագան է։ Արի գիրացի կաց ուտելու։ Ասի քննության եմ, վայ։ Քուրիկ ջան։ Ինչ չաս ես, Քուրիկ ջան։ Եթե չգաս, ասել եմ, Քուրիկ ջան։ Քուրիկ ջան, արի ածանելու, Քուրիկ ջան։ Քուրիկ ջան, Քուրիկ ջան։ Ճիշտ բան անում։ Սուս մնա։ Աբաց։ Լիկա, տանես։ Հա, մամ։
Բա Արամին դուրս չեն գրում։ Դեռ չէ։ Եկել եմ մի քիչ հանգստանամ, մի քանի բան էլ վերցնեմ, նորից գնամ։ Լավ է Արամը։ Հա, մեծ ուզում է տուն գա։ Ինչ որ բան է եղել, Լիկա։ Չէ։ Ինչ է, չէ, եթե տեսնում եմ, որ ինչ որ բան է եղել։ Մամա, Արամը հեռախոսով այդ Լիլիթի հետ էր խոսում։ Հա, գիտեմ։ Ու դու ոչ մի բան չասեցիր։ Հիմա դրա ժամանակը չի, Լիկա։ Չեմ ուզում հետևիջը։ Մամա, հասկանում ես, Արամը կյանքում իմ հետ տենց չի խոսացել, ոնց որ իրա հետ է խոսում։ Հիմա ես իրա աչքի գրողն եմ, իրա քույրը այդ բոմժն է։ Իսկ դու քանի անգամ ես հիվանդանոցում եղել Արամի մոտ։ Մամա, ի՞նչ։ Ինչ, մամ։ Հետո ինչ որ դուք տարաձայնություններ ունեք։ Դա ոչինչ չի նշանակում։ Արամը քո եղբայրն է։ Ու գիտես, փոխանակ դու հիմա ավելի խորամանկ լինես, հիմար բաներով ես զբաղված։ Տես, ես քո հոր հետ եւ եղբոր հետ չեմ վիճում այդ թեմայով։ Ու ընդհանրապես դրանց անունը չեմ տալիս, որովհետեւ դա շատ սխալ քայլ կլինի։ Իսկ դու հարցակվում ես ամեն անգամ այդ Լիլիթի պատճառով ու այդ նույն Լիլիթի վրա։ Այդպես չի կարելի վարվել։ Դու պետք է ավելի խելացի լինես։ Ինչքան դու հարցակվես այդ Լիլիթի վրա, հայրդ ու եղբայրդ ավելի են խղճալու իրան։ Մամ, դուք երբ եք գնալու հիվանդանոց։ Պապատ գա ու գնանք։ Ես ուզում եմ հիմա գնալ։ Լավ ես անում, գնա։ Աղբերդ շատ կուրախանա։ Բայց դες չջղայնացնես, հա Լիկա։ Չեմ կարծում, որ կուրախանա, բայց կգնամ։ Լիկա ջան, խնդրում եմ, մի քիչ հանդուրժող եղի, հա։ Մի քեզ տենց պահի, դու աղջիկ ես ի վերջո։ Հա, մամա։ Տես, Լիլիթի մասին ոչինչ չխոսաս։ Ոնց ասես, բան չեմ խոսա։ Դե այդ խմի։ Բան չթաքցնես սաղուղի ռոզը։ Բան չկա թաքցնելու։ Եկել են, հարցակվել են, մնացածն էլ դու ոնց գիտես։ Սեթո, դու գիտես ինձ ինչ է հետաքրքրում։ Չէ, ոչ մի բան չի ել։ Վստահ ես։ Հա, վստահ եմ։ Ասես մի տղա է մտել ներս, իրանք է վախեցի փախել են։ Ինչ տղա։ Չգիտեմ, կամ բան ասեց, բայց ավելի մանրամասը կիմանաք ասի։ Վստահ եմ, բան չի ել։ Չնայա որ եկար, չնայած չէի հավատում, որ կգաս։ Ոնց ես։ Լավ եմ, ես լավ եմ, ինձ որ մնար հենց ես օրել,
Ոտքով տուն կգնայի։ Չէ, դա տենց չի կարելի։ Հա, գիտեմ, ասում են չի կարելի, ես էլ ավատում եմ։ Շատ շնորհակալ եմ Կարոյի համար։ Ես այնքան վատ էի զգում, որ իրեն պահել են։ Նորմալ է, վազելով բաց թողեցին։ Տենց էլ պետք է լիներ։ Պաստորեն, մեկ-մեկ լավ է, որ զանգով հարցեր են լուծվում։ Տեսնում ես, պաստորեն։ Ես, իր քեզ բերել ինձ համար։ Լավ։ Ապրես, բայց պետք չէր։ Լիլ, ո՞, չես վախում դու տանը։ Չէ, ուղղակի անդադ մտածում եմ ովքեր էին ու ինչ էին ուզում։ Ես էլ եմ այդ մտածում ու չեմ կարում հասկանամ, ով տենց բան պետք աներ ու մեր պետք տենց բան անելը։ Բայց չմտածես, հաստատ կիմանաք։ Բայց ո՞նց։ Պապան որ ուզի, հաստատ կիմանա։ Բոլորին թվում է, որ Աբելի հետ է կապված, բայց Աբելը կապ չունի։ Գիտես, ես էլ չեմ ուզում մտածեմ, որ Աբելի հետ կապ ունի։ Ուղղակի չեմ էլ կարում հասկանամ, ո՞նց է սենց լինում, ինչի համար էս ամեն ինչ եղավ։ Ես էլ չեմ հասկանում, անդադ այդ մասին եմ մտածում։ Լիլ, չեմ ուզում շատ մտածես, ուղղակի մի բան իմացի, որ դրանց հաստատ գտնելու ենք։ Չգիտեմ։ Իսկ Աբելի հետ խոսացել ես։ Մի քանի օր առաջ մոտնեի։ Իսկ ինքը արդեն գիտի։ Ես արդեն գիտեմ, որ Աբելը միանգամից ամեն ինչ իմանում է, դրա համար պետք է սա շուտ ասեմ, որ չանհանգստանա։ Գիտես ինչ եմ մտածում։ Ինչ։ Իմացա, որ դեռ 6 տարի կա միջև Աբելը դուրս գա ու կարծում եմ իմաց չունի սպասել այդ 6 տարին նոր ծանոթանալ։ Հենց ես վիճակը սանցնի, անպայման ուզում եմ գնամ Աբելի մոտ։ Արամ, Աբելը ավել լավ իր մոտ չգնաս։ Եթե ես տենց մտածեի, քո մոտ էլ չէի գա ծանոթանալու։ Հասկանում եմ, իրան դուր չի գա կամ կարող ընդունի, բայց դե պետքա չէ։ Ուղղակի Աբելի մոտ էս ամեն ինչն ավելի խորն ա նստած ու ինքը ոչինչ չի ուզում լսել։ Հոր մասին։ Հա։ Գիտես, մենք մեկավոր չենք, ոչ ես, ոչ էլ դուք, որ նոր ենք իմանում էս ամեն ինչի մասին։ Գիտեմ։ Ու ես մի բան եմ մտածում, որ Աբելը պետք ա ավելի հանգիստ լինի, որ իմանա ես քո հետ եմ։ Ո՞նց ես, Արամ։ Լավ, քույրիկ, ապրես։ Ասում եմ, ինչ լավ է, որ մարդ երկու քուրա ունենում, երկու-երկու գալիս խնամում է։ Դա ես գնամ։ Էլի կգաս։ Արդեն կլավանաս, ինձ թվում ա, դուրս կգրեն։ Դե որ դուրս գրեցին, ես ինքս կգամ։ Դե գնաց։ Բայց չմոռանաս ասածներիս մասին, Աբելի հետ կապված։ Շուտ առողջացի։ Լավ ես, Լիկա։ Հա, լավ եմ։ Լսի, դու Լիլիթ հետ քան վատ եք իրար հետ, որ նույնիսկ ձևական չեք բարևում իրար։ Ես իրան ուղղակի դպրոցում տեսել եմ արդեն։ Տեսել ես ու հաստատ չես բարևել։ Արամ, ես եկել եմ քեզ տեսնեմ ու քո մասին խոսանք։ Իսկ ես ուզում եմ խոսեմ քո ու Լիլիթի մասին։ Ալո։ Լիլիթ, երևի քիչ ես ինձ, ես փող էի ուղարկել Աբելի կողմից։ Հա, հիշում եմ։ Աբելը ուզում ա տեսնի քեզ։ Լավ, բայց… Հարցերը լուծած ա կթողում են։ Լավ, ուրեմն վաղը կգնամ։ Ասել է այսօր,
Այսօր? Հա, հիմա։ Եթե պետք է, ես կգամ քո հետևից ավտոյով։ Չէ, ես կգնամ։ Շնորհակալություն։ Լիկա, ես մենակ մի բան չեմ կարող հասկանամ։ Հա, լավ, երեխա եք, աղջիկ եք, ինչ-որ խնդիր եք ունեցել իրար մեջ, բայց այդ ինչ պետք է եղած լինի, որ սենց թշնամանք լինի ձեր մեջ։ Ուղղակի կան մարդիկ, ում հետ լեզու չես գտնում։ Բայց այդ գոնը պետք է փոխվեր այն ժամանակ, երբ որ իմացար, որ ինքը քուրը տա, այսինքն մենք հարազատներ ենք։ Ինչը պետք է փոխվեր։ Ոնց, բան չի փոխում այն փաստը, որ ինքը քո հարազատն է։ Չէ, Արամ, չի փոխվել։ Լիկա, ինձ բացատրի ու պատմի այն, ինչ որ եղել է ձեր մեջ։ Ոչ մի բան։ Չէ, շատ լուրջ բան պետք է եղած լինի, որ այս տիպի թշնամանք լինի ձեր մեջ։ Արամ, ես այդ աղջկանից զզվում եմ։ Լիկա, ամոթը, լիկա։ Արամ, ամոթը է նա, որ ինքը մեր քուրն է, ի՞նչն է ամոթ։ Լիկա, դու գժվել ես լրիվ։ Մարդ ինչքան պետք է վատ։ Հա, ես վատն եմ, ինքը լավն է, ու ճիշտ է, ես վատն եմ, որ չեմ ընդունում, որ ինքը իմ քուրն է։ Դու ինձ ես խառնվել իրար, ոնց որ կյանքումդ քուր չես ունեցել ու հիմա գտել ես։ Լիկա, այդ ինչ կապ ունի։ Ես մամայի խոսք էի տվել, որ չենք կրվելու։ Եվ երկրորդ, ես չեմ պատրաստվում քուր խաղալ ու ձևացնել, որ սիրտս ցավում է ինչ որ բարեկամի համար։ Լիկա, ինչ որ բարեկամ չի։ Այդ նույնը ոնց որ իմ ու քո երախեն իրա չշոպվեն, ու իր համար են ուղակի բարեկամ։ Չէ, Արամ, դու սխալ համեմատություններ ես անում։ Լիկա, լսի, այդ աղջիկը հազար բանի մեջով անցել, հազար դժվարություն ա տեսել, այդ քո վրա չի ազդում բաբշե։ Չէ, չի ազդում։ Ինչ ասեմ քեզ։ Ես գնում եմ, Արամ։ Այ քեզ բան։ Այդ 10 նկարի համար 20,000 փող են տալու։ Բայց ես 15-ով էլ ես գործը կանեմ։ Այդ տղեն մեռել հետ է եկել, հեշտ է լինելու։ Բերել ես։ Հա, 5 հատը կա։ Հանգիստ, հանգիստ, այս գործը հանգիստ է սիրում, խուդոժնիկ։ Դե ինչ, ես տրամադրվեմ վայելելու։ Ես ես 5 հատը բերել եմ, որ կասկած չունենաք, որ մյուս 5-ն էլ նույն որակի են լինելու։ Մենակ թե մի հարց, Աբելի գործը։ Դու հանգիստ եղիր, սպասի, Աբելի գործը թող ինձ վրա, ես ասել եմ, չէ։ Ինչ։ Դե ինչ, ինչ, խուդոժնիկ, ես սպասում էի, որ հիմա այնա ինչ որ պետք է, խուդոժնիկ, վերջը նա ուղղակի։ Այսինքն ես… Այսինքն ես պետք է խոսեմ վարպետների հետ, իրար հետ նայենք, որոշենք ու քեզ կասենք։ Իսկ երբ կասեք ինձ։ Հանգիստ, հիմա ես կխոսեմ, կվերադառնամ ու կասեմ։ Խուդոժնիկ։ Ալո,
ես մի ժամից քո մոտ եմ։ Այն 5 նկարը հետս է։ Դու տենց բան չես տեսել, կյանքումդ չես տեսել։ Ես այնա, ինչ որ ես այսքան տարի ա ման եմ գալիս։ Մենք ոսկու հանք ենք գտել, հասկանում ես։ Դու որ այդ տենաս, էլ դրա մասին խոսք չկա, մի խոսքով։ Գալիս եմ։ Լավ, մի ժամից քո մոտ եմ։ Եկար, լիկա։ Հա, մամա, շատ իզուրել գնացել էի։ Բայց ես քեզ խնդրել էի, չէ։ Մամա, ես ոչ մի բան չեմ արել։ Բայց ի՞նչ եղա, որ ասել էի, չէ։ Մամա, ես ոչ մի բան չեմ արել։ Գնացի այդ Լիլիթը ընդեղ էր։ Բայց ոչ մի բան ոչ ասել եմ, ոչ արել եմ։ Բայց այդ դեպքում ի՞նչ ա եղել։ Արամը սկսեց դասախոսություններ կարդալ, որ այդ Լիլիթը մեր քույրն ա, որ մեր հարազատն ա։ Բարզա։ Ես ոչ մի բան չեմ հասկանում, մամա։ Գնա, գնա սենյակ, թող հայրդ քեզ սենց չտեսնի հանկարծ։ Տեսնեիր ոնց էր դրա հետ խոսում, ինքը իմ հետ տենց մեղմ երբեք չի խոսացել։ Ու պապան էլ Արամն էլ իրանց տենց են պահում, ոնց որ մենք իրանցից հետո ենք գտնվում։ Նման բան երբեք չի լինի։ Մամա, արդեն եղել ա, այդ իրա պատճառով չէր, որ դու տնօրենի մոտ խայտառակ եղար։ Կամ իրա պատճառով չի, որ ես հիմա այս վիճակում եմ։ Հերիք չի, այդ Լիլիթի ու իրա հանցագործ աղբոր պատճառով Արամը այսօր հիվանդանոցում պառկած ա, միատ էլ պաշտպանում են։ Պատկերացնում ես, իմ պատճառով ինչ որ բան եղած լիներ, պապան ինձ կսպաներ։ Երևի ճիշտ ես։ Ճիշտ եմ, մամա ջան, ճիշտ եմ։ Ես շատ խորը վիրավորված եմ, որ Արամը այսօր իմ հետ այս տոնով ա խոսում։ Հակոբ, ես սրանք կարամ, չէ, հետը ստանեմ։ Իհարկե։ Հենց այսօր կզանգեմ քեզ։ Պատասխանի համար։ Այո, պատասխանի համար, բայց դու նույն տեմպով, նույն արագությամբ, նույն որակով աշխատում ես, հնությունը պահելով, նույն որակը պետք է ապահովես, Հակոբ ջան։ Ես կանեմ, այն հինգն էլ նույն որակի կանեմ, մենակ թե իմանամ, որ Աբելի գործը ընթացքի մեջ է։ Եթե այս նկարները դաբրով ստանան, իսկ ես վստահ եմ, որ կստանան, դու հաշվի, որ ընթացքի մեջ ա, այդ թող ինձ վրա։ Շնորհակալ եմ։ Հակոբ ջան, շնորհակալություն պետք չի հայտնել։ Ես ուղղակի այնպիսի մարդ եմ, որ հենց այնպես չեմ կարողանում անցնել մարդկային պրոբլեմի կողքով։ Նույնիսկ փողոցում, որ տատիկ եմ տեսնում, որ փող ա մուրում, ես նրա կողքով հենց այնպես չեմ կարողանում անցնել։ Դա մի խոսքով։ Ես կսպասեմ ձեր զանգին։ Ես քեզ կզանգեմ, անպայման կզանգեմ։ Քիչ էր մնում խելագարվի։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Հաստատ ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ լավ։ Քեզ մոտով չեն կպել, չէ։ Անկեղծ ասեմ, մի թաքցրեն ինձնից ոչինչ։ Ես լավ եմ, նստի կպատմեմ։ Հաստատ լավ ես, Լիլիթ։ Հա։ Ես արևս, ես իրավունք չունեի նման բաները ուրիշից իմանալու, պետք է քո կողքին լինեի քո հետ, որ կարողանայի քեզ բոլոր պրոբլեմներից հետ կանգնացնեի։ Հիմա քեզ մի բան պիտի խնդրեմ։ Բուջուրս անկեղծ, ինձ անկեղծ ասա, քո հետ ոչինչ չեն արել, չէ։ Ամեն ինչ նորմալ է, մոռաց։ Ես դուրը բացեցի, այն տղան էր զանգել, որ ասել իր փող բերեր, ինձ թվաց ինքնը, դուրը բացեցի ու մի խոսքով։ Լիլ, խնդրում եմ, ավագի քեզ ու պատմի, ես պետք է իմանամ։ Պատմելու բան չկա։
Կապ չունի, որ ես տեղ եմ ու կապ չունի, որ ձեռը շատ բաների չի հասնում։ Դու իմացի, որ ես դրանց մորթ եմ։ Պետք չի, Աբել։ Պետք այն էլ ոնց։ Ախր ես չեմ հասկանում ինչի համար։ Ես էլ չեմ հասկանում, բայց խոստանում եմ, որ դիմանամ։ Ինքնի չէ, ինքնա զբաղվում ես գործով։ Ու մտածում ա, որ իմ թեմաներն են։ Ես իհարկե հենց սկզբից ասեցի, որ դա հնարավոր չի։ Հետո լին։ Ինձ ասել են, որ քեզ օգնեն են, ով ա եղել։ Հա, Աբել, ես ճիշտ ասած ուզում եի քեզ ասել, բայց Խի կան հենց մի բան, որի մասին ես տեղյակ չեմ։ Հա, բայց Լիլիթ, խի կա մի բան քո կյանքում, որից ես տեղյակ չեմ։ Լսի, ես քեզ կպատմեմ։ Չէ ուզում, որ իմանաս, բայց պիտի իմանաս։ Ով կմտածեր, Լիկա, որ դու ես օրին կհասնես։ Ով կմտածեր։ Ինչ պետք է իմանամ, Լիլ։ Մամայի մահից մի քանի օր հետո մի մարդ եկավ, ավակ անունով։ Ներկայացավ որպես օրեղբայր։ Դախ երեկել։ Դու գիտեիր իր մասին։ Անունը չէի հիշում, բայց գիտեի, որ տենց մեկը կա։ Այսինքն դու գիտեիր, որ մենք օրեղբայր ունենք։ Ինչի էր եկել։ Դա եկել էր օգնություն էր առաջարկում։ Գումար։ Բայց իհարկե ես ասեցի, որ մեզ պետք չի։ Հետո։ Հետո պարզվեց, որ մեր դասարանի Լիկայի պապանա։ Ոնց։ Ա, Լիկայի հետ ես 2 տարի առաջ եմ ծանոթացել ավագ դպրոցում, դե միասին սովորում ենք։ Իսկ այդ տղեն ինչ կապ ունի Լիկայի հետ։ Այդ տղան էլ ավակի տղանը։ Լիլ ջան, կարող ա նորմալ պատմես։ Ավակի գնալուց հետո Արամն եկավ։ Չհասկացա, իրանց համար ջրի ճամփա են սարքել։ Ես ասեցի, որ չգա, բայց գիտես ինքը լավ տղա է։ Թարգի Լիլ, վատնա թե լավնա, իր համար ա, մեզ իրանք պետք չեն։ Այդ օրն էլ եկել էր, որ հետս ընդհանուր լեզու գտնել փորձեր։ Այդ օրը որ եկել էր, ձայներ էր լսել, հետո դուռը կոտրել ու ներս մտել։ Եթե ինքը չկար, ես չգիտեմ։ Ես կգտնեմ դրանց, յորթվում եմ, հաթատ մարդել եմ Լիլիթ։ Պետք չի։ Լիլ, ես հասկանում եմ, որ այդ տղեն ինչ էր անունը։ Արամ։ Հասկանում եմ, որ այդ տղեն Արամը կյանքը փրկել է, բայց ինձ համար մեկա, իրանք մեզ պետք չեն։ Արամին վիրավորել են դանակով, հիմա հիվանդանոցում։ Բայց լավ ա։ Հա, ասում են, որ արդեն լավ ա։ Մեկա չեմ հասկանում, ով կարելներ ու խի։ Ես էլ չգիտե։ Բայց կպարզե, ժամանակի հարց ա Լիլիթ, հաստատ կգտնեմ։ Իսկ եթե հոպար կոչվածի հետ կապ չունենաս, մենք բարեկամներ չունենք։ Լիլ, մենք իրար հերիք ենք, իմ ապրելու միակ իմաստը դու ես գիտես, չէ։ Գիտեմ։ Ման պապան չեկավ։ Չէ, դրսում հեռախոսով խոսում այդ Լիլիթի հետ կապված։ Ինչ ա խոսում։ Չգիտեմ, փորձում են պարզել, թե ովքեր են եղել այդ տղաները։ Ահա, ես էլ պապատ, հիմա կիմանանք։ Ինչ պարտվեց։ Անցորդ է գտել են դրանց։ Ինչ հեղափել։